Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, որ ի՞նչ անեն, ի՞նչ նպատակ է հետապնդում դա։ Որ թուրքին վաճառեն։ Խլեցին, որ բանը, Ռոմանոս Պետրոսյանը ամիսը 5 միլիոն դրամ աշխատավարձ ստանա ու իր անգրագետ բան, դուք տեսել եք ինչ է կատարվում էլ ցանցում։ Ոչ մեկը մասնագետ չեն։ Ինչքան ՔՊ-ի բրախած կար, այնտեղ աշխատում է հիմա։ Բոլոր մասնագետներին հանեցին։ Ես շատ բան գիտեմ, բայց դա ասելու չի։ Դե հենց բանը թալան վերցրեցին ձեռքի, բայց Սամվել Կարապետյանը նորից ցանկանում է, որ ինքը վերցնի հեծը։ Որովհետև մեր ժողովուրդը պետք է նորից տուժվեն, մեր ժողովուրդը նորից ենթադրենք, տես ինչ են գրում։ Facebook-ը էջում գրում են, որ բան ընտրություններից հետո, եթե ինքը ընտրվի, էլեկտրաէներգիան պետք է բարձրացնի։ Դա սխալ է, ուրեմն ժողովուրդը մի բան գիտեն, որ գրում են։ Դա սխալ է։ Ինքը ուզում է մենակ ինքը, բայց Սամվել Կարապետյանը, ես էլի եմ ասեմ, ես իրան շատ հավանում եմ, որպես մարդ տեսակը, որ ինքը ընտրվի իմ կարծիքով։ Ես 100%-ով չեմ կարող, բայց իմ կարծիքով ինքը լավ ղեկավար կլինի ժողովրդի համար։ Ինքը շատ բաներ է արել ժողովրդի համար։ Դրանք չպետք է վաճառել այլ ազգի, այլ պետության, դա պետք է նորից վերադարձվի Սամվել Կարապետյանին։ Ինչ բարեփոխումներ, ինչ կարվի, ինչ չի արվի, մարդիկ մասնագիտացել են, հիմա մասնագետներ պատրաստել է այդքան դյուրին խնդիր չէ։ Ատոմակայանի այ այդ մասնագետներին հիմա որ ուզում են գտնել, չկան։ Պիտի պահել նման մասնագետներին, որոնք արդեն աճել են, որոնք գործից քաջատեղյակ են։ Պետք չի այդ կադրային փոփոխությունը կատարել։ Կգտնվի մեկ ուրիշ ղեկավար, կամ գուցե նորից էլի Սամվել Կարապետյանը լինի ՀԵՑ-ի ղեկավարը, չի բացառվում նաև դա։